ինչուին եթերում վերնատունն է ես Նազելի Օհանյանն եմ այսօր մենք զրուցելու ենք արևելյան հայաստանի գրատպության ուսումնասիրված ուսումնասիրած ապագա կոնկրետ եւ անհայտ edge-երի մասին իսկ ինչու հանկարծ մեր ուշադրության կենտրոնում հայտնվեց այս թեման կմարամասնեն իմ այսօրվա հյուրերը զուգահեռ ներկայացնելով նաեւ իրենց հետազոտությունը ես սիրով ներկայացնում եմ իմ հյուրերին պատմաբաններ Համո Սուկյասյան եւ Ստեոպապետոյան շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար շնորհակալություն եհ եկեք սկսենք այն հարցից թե որ ինչու որոշեցի կհետազոտել գրատպության պատմությունը եւ ինչներ գravelի ու կարեւոր այդտեղ։ Նախ երեւի առաջին հերթին դա պայմանավորված էր եւ իմ եւ ստեփանի, հա, մասնագիտական հետարկրություններով։ Դա համար մեկ պատճառ։ Երկրորդ պատ jár հանդիսացավ նաև այն որ գիտութ Հայաստանի հանրային կրթության գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության գիտության կոմիտեն մի թեմատիկ մրցույթ էր հայտարել, հետազոտական եւ մենք մի ծրագիր պատրաստեցինք եւ ներկայացրեցինք խմբով, որը վերաբերում էր հենց արևելահայ գրատպությունը։ Եվ դա առիթ հանդիսացավ, որտիսի մենք գրատպությունը ուսումնասիրենք Պատմաբանի տեսակետից հատկապես այս դեպքում ցարական շրջանի եւ առաջին հարաբեական տարիների գրադապտույտը։ Որովհետեւ մեր իրականության մեջ հիմնական Դուք հիմա ասեք թե ինչու է քաշտում հատկապես պատմամբանի տեսանկյունից, որովհետեւ կարծեմ թե ինչ այդ մեր զրուցից ոչ մի չէ եթերը զրուցում ենք, ասացիք որ հիմնականում բանասերներն են, չէ՞ հոսնասին։ Այո, մեծ բաստակ ունեցողները հայկական գրատպության, գրքի պատմության հետազոտման բնագավառում մեր բանասեր գործընկերներն են, հատկապես նախորդ տասնամյակներին կատարված հետազոտություններն են ավելի տափաստում, եւ բայց եւ եվրոպական, իրականում նաեւ ռուսական իրականության մեջ նաեւ պատմաբաններն են սկալիչապով զբաղվում գրքի պատմությամբ։ Բանասերների եւ պատմաբանների կատարված աշխատանքը իրենց կողմից կատարող աշխատանքը սուղաերը ընդཐանում իրականում մեծ առումով ինքը չի նույնանում եթե բանասեր կամ գրականագետ գործընկերների համար առաջնայինն են այդ տվյալ գրկերի բովանդակությունը ապա պատմաբաններից համար ավելի կարևոր է թե ինչպես է ստեղծվել այդ գիրքը ի՞նչ գործընթաց է անցել եւ եթե բանասերների համար առաջնային պիտի լինի գրքի այդպես բովանդակության բուն գիրքը մեր դեպքում առաջնայինն յութ է դառնում ուսումնասիրության ոչ միայն այդ գիրքը այլև ժամանակի փաստաթղթերը փաստաթղթերը մամուլի վկայությունները տարբեր հուշագրություններ տպված անտիպ եւ այլն այսինքն ավելի մեծ քանակով փաստաթղթերի բազա եւ բազմազան փաստաթղթեր որոնք հնարավորություն են տալու պատկերացնել ինչպես արտավյալ տպարանը ստեղծվել, ի՞նչ խնդիրներ էր դրված տպագրիչների կողմից իրենց արխիվ, ի՞նչ բովանդակությամ նաև գրքեր էին հրատարակում, ի՞նչ նպատակով էին հրատարակում, ինչպե՞ս էին վաճառքը կազմակերպվում, պետությունը ինչպե՞ս էր նպաստում կամ խանգարում, այդ թվում նաև գրական գործընթացը, որոշ տեքստեր կամ հատվածներ տվյալ գրքերից կամ առանձին ստեղծագործություններ, ինչու են հրատարակությունից դուրս մնում եւ այլն եւ այլն։ Հոսքը վերաբերում է այս դեպքում ոչ միայն գրքին, նաև մամուլի պատմության ուսումնասիրությանը։ Գոնե այս օրվա մեր ժամանակների իրականությունը հաշվի առնելով։ Դրա համար էլ մեր կոգմից հետազոտությաննից դարձավ արևելահայ իրականությունը, որի մասին փաստաթղթերը մեզ համար առավել հասանելի են։ Այսինքն Հայաստանի արխիվներում գրادرաններում են պահպանվում կամ Թիֆլիսում են, որտեղ մեծ քանակի փաստաթղթերն ունի հետազոտել ենք նաև որոնք պահում են Վրաստանի հայ, ազգային արխիվում։ Իսկ ինչու մինչ օրս հետազոտված չի եղել եւ ուսումնասիրություն չկա։ Կոնկրետ պատմաբանների կողմից։ Չգիտեմ, գուցե պատճառը նաեւ որ մեր գործընկերներից շատ շատերը մանավանդ անկախացումից հետո 1991 թվականից ավելի 30-ամյակում առավելապես ուսադրության կենտրոնում են ողել քաղաքական պատմության հարցերը։ Պրոֆետեվ կային այստեղ նույնպես քաղաքականություն կա այստեղ, այ... այստեղ այ... կա քաղաքականություն բայց իրենք քաղաքական պատմություն չէ <դդ> այսինքն դիվանագիտական հարաբերություններ տարածքային վեճեր <դդ> եւ այլն եւ այլ անկախացման գործընթաց առաջիանության անկում խորթայնացում եւ այլ հարցեր որ պատմաբանների մի քանի serendin հետ ա կրկրում էր եւ խորթային տարիներին մեծ առումով իրենք հնարավորություն չեն ունեցած տավալ հartz-ը հետազոտել կամ միակողմանի է հետազոտվել եւ այդ պատճառով էլ անկախացումից հետո կամ ավելի շատ գուցե նաեւ վերակառուցման շարժման վերջին տարիներից հա 87 թվականիցս սկսած պատմաբանների 2-3 սերունդներ նաեւ նման խնդիրներով զբաղվել ծերորդ պլան մղելով սոցիալական եւ նաեւ աշխատութային պատմության հետազոտությունը այդ թվում ցարական շրջանի վերաբերող չնայած խորթային տարիները նաեւ գրվել են աշխատություններ այնթանենք Երկանյանի հայտնի գիրքը հայկական մշակույթը 1900-1800-1917 թվականներին, որը ընդհանուր ուրվագիծ է, այնտեղ մի փոքրիկ բաժին ունի նաև տպագրության անդրադարձ կա եւ նաև խորթային տարիներին են նաև ստեղծվել տարբեր հայտնի աշխատանքներ, այդ թվում Գարեգին Լևոնյանի հայտնի գիրքը տպագրության պատմության մասին, Ռաֆայել Իշխանյանի, որոնք ուրվագիծ են ընդհանրական տպագրության պատմության։ Հիմնականում հին շրջանից սկսում էին մեգապարտից, գալիս հասնում էին 1120 թվական եւ կանգ առնում։ Այսինքն այ ամեն մարդ, ամեն խոփ հետազոտողներ իրենց արխիվ որոշակի խնդիրներ են դրել։ Գուցե մեր ժամանակ պատեսակիտից նաեւ նման խնդիրներ մենք պիտի մեր արխիվ տնեն։ Ուղակի գիրքը ոչ թե ուսումնասիրել իբրև կայացած փաստ, այլ նաեւ դրա ստեղծման ամբողջ գործընթացի պատմությունը, որ հանրային առումով ավելի հետաքրքիր է մանավանդ եթե հաշվի առնենք որ մենք ապրում եւ գործ ունենք ծավալու մի ժամանակ հատվածում երբոր համացանցային տարբեր կայքերում առկա են բազմաթիվ թվային ռեսուրսներ այլ Թվում նաեւ հնաթիփ հին շրջանում տպված նոր շրջան տպված բազմաթիվ գրքեր որոնք ընդերցել ցանկացող յուրաքանչյուր անհատ կարող է ինքը բացել եւ կարդալ լավ եկեք ես առաջարկում եմ խոսենք դրթապաճառների մասին հետո կամաց-կամաց կառաջանանք եւ ավելի կխորանանք գրքի բովանդակության մասին ես ուզում եմ խոսենք արևելյան Հայաստանում հենց այդ ժամանակաշրջանում գրատպության հիմնվելու դրթապաճառների մասին որտեղ գիտենք որ եվրոպայից ավելի ուշ է այնտեղ սկսել գրադապտյան ակտիվություն է, այսպես ասած։ Եվ գիտենք նաև, որ աշխարում ցանկացած բան, ցանկացած զարգացումներ եւ մարտահրավերներ, ինչը որ տեղի է ունենում, անխուսափելիորեն տարածվում է ամողջ աշխարում, բոլոր կետերում, եւ դա նորմալ երևույթ է։ Շնորհակալություն։ Գիտեք, պետք է այստեղ դիտարկենք տեղի ունեցող իրադարձությունները։ Այսինքն Ռուսաստանը հաստատում էր տարածաշրջանում արդեն իսկ 17-րդ դարի սկզբներին ինքը կարողացավ արվել վրաստանի մեծ մասը, այն հետո արամետյան Հայաստանի մի մասը 20-ականների վերջերին ամբողջական մասը եւ նպաստավոր պայմաններ ստեղծվեցին Ռուսաստանը բնականին լավ զարգացած էր գրարատարակչական գործը, քրթական համակարգը մշակույթը բարձր մակարդի, այսինքն նպաստավոր էին պայմանները եւ այս պայմանները իրենցից նաեւ ստեղծում են քրթական նոր հաստատություններ, որոնք բնականաբար պետք է ծնային նաեւ տպարաններ։ Չմոռանանք այս ամենադիպուկ օրինակը, մեր ներսյան դպրոցի օրինակն է, երբ տասական թվականներին ուրումեն մեր հրճակավոր այդ մեծ մտաւորական եւ կաթողիկոսն ասես աշտարակեցին զեռնարկեց ուրամեն լինելով թեմի առաջնորդ զեռնարկեց այս դիպրոցը ավելի ուշ նաեւ 20-ականների սկզբներին բացվեց կամ հիմնադրվեց նաեւ նեսյան դիպրոցը եւ դրա փառաբացույցը որ կարողացավ կենտրոնացնել մի կրթական հաճոր մարմին ստեղծել որտեղ որ, կրթվեցին բազմաթիվ ապագայ հայ, հայ մշակույթի հայ patմութի արժանավոր զավակներ, իսկ հաջորդող շրջանում իհարկե նաև սոցիալ-մշակութային իրավիճակներ, այսինքն կստեղծվում էին նաև նպաստավոր պայմաններ, եւ ի վերջո, եթե դիտարկենք 20-ական թվականների, 27-28 թվականին, երբ Շուշի Գերարտարակչական գործ զավալվեց, սա այլ այլ プリзмаով պետք է նայել այս հարցին, քանի որ այստեղ Ոտար բողոքական քարոզիչներին։ Ինչ է դուք գեել եք արքա։ Այո, իսկ հետագա շրջանում արևելյան Հայաստանում գրարատրակչական ցործը բավականին ակտիվացավ 70-ական թվականներին, ինչով էր սա պայմանավորված 60-ական թվականներին ռուսական կայսրությունում լուր բարեփոխումներ եղավ, տնտեսությունը զարգացավ, այսինքան ստեղծվեցին նաև տնտեսական ակտիվ զարգացման ընթացներ գրակնությունը որոշակի փոփոխության ընթացք եւ բնական էր որ հենց 70-ականներին օրինակ 72 թվականին Գանձակում 75-6 թվականին Երևանում եւ Աলেকզանդրապոլում այս ամենը բնականաբար ուղեկերեն կապուներ պետության ռազմավարության, պետության տնտեսության, պետության ռեգիզ քաղաքականության եւ իհարկե գրականության, որը այս մեր հետազոտության կարեավորագույն այս կետերից մեկն է, առանձներով մենք դիտարկել ենք Եը քոսենք մենք այդ մասին, ես ուզում եմ Ներսես Աշտարակեցուն անդրադառնանք։ Գրքում կարևորում է Աշտարակեցու դերը, սակայն այն փոքրինչ հակասական կերպար է, գուցե։ Ընդհանրապես պատմության մեջ, եթե փորձենք դիտարկել, ի՞նչ կարող ենք այդ մասին։ Ընդհանրապես Աշտարակեցուն, երևի թե մեր հանճարեղ պատาวրական Հավինը լավագույնս գնուտագրել, խոսելով այս ժամանակաշրջանի հայ երևանի մտաւորականների հոգեւոր գործիչների մասին նա առանձնացնում է Աշտարակեցուն եւ Ղարաբաղի թեմակալայաշնոտ, Բաղդադար մետրոպոլիտ Տասանջանը։ Այսինքն իր համար իսկապես երևի թե որովը մեքի չի կարող վիճարկել, որ ոչ մենի ժամանակի, նաեւ այսօր, այսօր բրիզմայով երբ նայում ենք մեծագույն հետազոտող գիտնական եւ հայոց երի։ Աշտարակեցու գործնալության հետաքրքիր կողմերեն բացահայտում նաև այս հետազոտության ընթացքում ամենից երևի կարևորն այն էր որ նա չեր խորշում ժամանակի ընթացքում փոփոխություններ կատարելու ուղղակիորեն նաև նպաստելով գրարատարակցյան ոլորտի զարգացմանը մենք մեր այս հետազոտության ընթացքում ցույց ենք տալիս որ առաջին հոգևոր գրակինիչը որպես այդտիսին mm -hmm. նæssած աշտարակեցիներ կամ նրա mm -hmm. անունից հանդես եկող հարություն Ալամդարյանը, որը ծան նախարարությունում եւ տնտարանում բարձր պաշտոններ զբաղեցնում, բացի այդ ա ավելնեմ, որ աշտարակեցին նաեւ նամակագրական կապեր ուներ ժամանակին շատ Երևելի գործիչների հետ, եթե մաշնես մատենադարանի արխիվը ըստենք հազարավոր վավերագրեր գտնենք եւ այդ վավերագրերի մի, մի մասը նաեւ օտարազգի հեղինակների մտաւորականների նաեւ գործիչների, այլ թե նաեւ այլ ուրեմն եկեղեցիների ներկայացሽների հետ էր բայց ինքը այն կողն, այն մտածման կարողներ եւ հետազոտությունը գալիս էր դրանում որ Պետք է առաջ շարժվել, զարգացնել եւ այստեղ հենց այս մեր հետազոտությունը հենց ցույց է տալիս, որ աշտարակեցիներ այն մարդը, որ չեր խոշում, օխորշում աշխարհաբար արվել այրանից։ Լավ, եկեք այս ցրկից կտրվելով այս հարցին պատասխանենք, առասակ որպես պատմաբաններ են ձեզ հարցնում։ Ներսես աշտարակեցին ձեր կարծիքով կարևոր երևույթ էր մեր մշակույթի եւ առհասարակ մտածության մեջ միանշանակ, որտեղ ինքը բացառիկ այն գործիչներից է, որ ժամանակաշ ոչ միայն իս ժամանակակիցների, նաև հետագա սերունդների կողմից շատ բարձր գնահատականի արժանացել։ Նաև հակասական անznավորություններ։ Ի դեպեւ է հակասական հակասականություններ, դիցուցե նաև պատճառը, որ ոչ միանշանակ էր ընդունվում, ինչպես իր ժամանակակիցներից կողմից այնպես էլ հետագայում հետազոտողների կողմից։ Այսինքն մարդեր, որ առավելապես գուցե ինքը հայտնի էր եւ արևելյան Հայաստանը Ռուսաստանի միացման շրջանի հայտնի գործունեություն ծավալող հակամարական շարժում, այնուհետև Պարսկահայերի գաղթի կազմակերպող եւ այլ, բայց բացի դրանից դուրս նաեւ այլ գործունեություններ ենք մենք տեսում։ Այդ թվում կրոնակազմակերպչական տեսակետից։ Շատ մեծ էր իր դերը նաեւ Էջմիածնում ընդհանրապես արորիա կյանքը կազմակերպելու առումով։ Եվ տպագուրական գործունեության ծավալման, այստուհայ դրոցաշինության, դրոցական գործի կազմակերպման, նաև գրակ իբրև գրակքնի գրակ ճի գործունեությունը, որ ինչքան նուրբ է նայում խնդիրներին։ ասենք ինքը գրակ քնելով այդ քրքերը ունենալով կաթողիկոսից նման լիազորություն, իբրև Վրաստանի թեմի առաջնորդ, որ որի լիազորությունները տարածվում են նաև ոչ միայն Ղարաբաղ եւ Այլուր, ինչպես նշվում է ժամանակի փաստաթղթերում։ Ինք շատ նուրբեր նայում խնդիրները եւ այդ պարզ օրինակներից մեկ այդ ներփութցան թե ինչքանով է այդ ղիրքը նպաստավոր ոչ միայն աշվիեր արում հայ եկեղեցու դավանաչյանը նպաստող լինելու հանգամանքը այլև թե ինչքանով դուունի կրթական նշանակություն եւ Սեոպան ոչ պաթահականորեն շեշտեց որ աշխարհաբար հրատարակությունները այդ թվում շուշիում Աշխարհից ու կողմից դրական երիաշխարություն ստանալը հենց դրանով է պայմանավորված։ Սա մի ժամանակ կհատված է, երբ որ աշխարհաբարը անկալելի չեր, ոչ միայն հանրության, այն և մտավորականության մեծամասնության տեսակետից։ Մենք չէ խոգնөхորթային տարիներին այդպես էր, թե՞ կառվում էր Խաչատուր Աբովյանի օրինակը, բայց ոչ այդ արդեն 1820-ականներին շշում աշխարաբար գրքեր էին հրատարակվում։ Բազելցի missionerների կողմից։ Եվ այդ գրքերը չէին կարող լույս աշխարգալ, բացի գուցե առաջ երկրորդ այդ ոչ պաշտոնական, հա, առաջնային հրատարակություններից, եթե Ներսես Աշտարակեսու թույլտվությունը չունենային։ Այսինքն այս առումով էլ Ներսես Աշտարակին ճափազանց մեծ ներդրում ունի արևելահայ իրականության մեջ աշխարհաբար արևելահայերենի տարածմանը եւ իբրև լեզու ցործացտյանը եւ նաեւ իբրև տպագիր արտադրանքի առումով։ Այսինքն՝ մյուս այս դեպքում նայում ենք են իրենիք քաղաքական գործիչ։ Այսինքն՝ բազմաբեղում, բազմաժաներ, բազմավեկտորեր իր գործունեությունը։ Եվ յուրաքանչյուր Շատ լավ եկեք անդրադառնանք նաև բովանդակությանը գրքերին որոնք տպագրվել են այդ տարիներին գիտենք որ առաջին տպագրատունը կարծես թե հիմնվել է հենց Էջմիածնում, հետո տարածվել է Շուշիում, Գորիսում եւ այլն, չէ՞, այդ Ադ, այդպիսի հերթականությամբ։ Եկեք հենց այդպես անդրադառնանք, արդյոք այնտեղ ինձ հետ է կրկնում է ողակի աշխարհիկ քաղաքանակությունը, որը տպագրվել է այնտեղ։ Եկեք այդ մասին խոսենք։ Ինչ է տպագրվել բացի եկեղեցական գրականությունից եւ պարտադիր այսպես բաների այո, դասագրքերից նույնպես, որը դուք այստեղ նաեւ գրում եք, որ դասագրքերն են շատ համանaphակ կանակցությամբ։ Բնականաբար Էջմիածնի տպարանը հիմնադրվել է Էջմիածնի կարիքները բավարարելու եւ սա որը էլ ի՞նչ կարելի քննարկել որ դա դժկազմական գունե առաջին 50-60 տարիների ընթացքում դարանա պետք է այլ գործ ներս են ծավալել, քան կրոնական գրկերի կամ ժամանակի պառանջերի տվյալ դեպքում հատկապես ցիսական գրկերի հրատարակության առումով։ Չմոռանանք, որ նախոր շրջանում մեզ մեզանում տապագրված գրկերի ժամագրկերը, մասշտոսները, հատկապես ավնոսարանները դրանք նաև օկտագորտային կարտակական նշանակության համար հայտնի է որ այս սաղմոսարանը գրափարի սուսման ձեռնարկ է са հայտնի իրողությունը դրանով է պայմանավորված որ հաճախ այն մեծ տպականակով էր հրատարակվում սակայն արդեն 19-րդ դարում իրավիճակը մի փոքր այլ էր մենք գիտենք որ Միքայել Վարդապետ Չանչանի մեծ արժեք աշխատություններ հրատարակվել դրանից 1-2-11-ից մոսկվայում քալ Վարդապետ Սալանցյանցի աշխատությունները հարատարակվեցին եւ այս գրքերը նաեւ հասանելիին մայրաթորի նրա թեմերին, այսինքն այս պեկեր կարելի է կարծել, որ տպարանը շարունակում էր աշմյացնի տպարանը շարունակում էր հարատարակեր միայն ուղղաման եկերտացական բնույթի գրքեր, այսինքն այնտեղ կար գիտական լուսավորչական առաքելություն նույնպես դա եմ ուզում հասկանալ։ Գիտեք ի՞նչ ոնց ես կար Այդ ժամանակներում եվրոպական իրավիճակում այնտեղ լուսավորչականության եւ մոդեռն դրամանակների սկիզբներ չէ դրվում։ Այստեղ դա արդեն 10-րդ դարի վերջի եք։ Այստեղ այստեղ նաեւ խնդիրները ֆինանսականն էին, այսինքն որովևէ դեր տպագրելու համար մեծ գումարներ է պետք, այս մեծ ներդրում պետք է արվեր։ Իսկ որքանով որ հայտնի մեզանում թեմերը նաեւ 마յրաթո այդքան էլ մեծ եկամուտներ կամ հարստություններ չեն ունեցել։ Ну յեսք մենք օրինակ ենք ցույց տալիս մեր հետազոտության ընթացքում շուշի հենց օրինակով թեմա դեմակալը առաջնորդի եգրարատարակչական գործունեության օրինակով այստեղ մենք հստակ պետք է նշենք որ ֆինանսական խնդիրներ եղել են կան, ադ, կան այդ խնդիրները եւ այս ֆինանսական խնդիրները պետք չէ շրջանցել դրանով պայմանավորված մենք փաստեր ենք շրջանառության մեջ դրում, թե օրինակ ինչ մենք ասնում տպագրվում էր սաղմոստարան եւ դրա որոշ քանակը սպառվում էր թեմերում, որի ստացած եկամուտի մի մասը հետագայում պետք է նաեւ ծառեր մեկ այլ գրքի տպագրության համար, այսինքն պետք է ընդունել, որ գրարատարակչական գործը այս շրջանում ɡերտ հանգարժ գործեր եւ ընդհանրապես գրքեր հատկապես քրթական գրքեր գտնել 17-րդ դարի սկզբներին եւ մենք ունենք այդպիսի օրինակներ որ նույնիսկ Թիֆլիսի պես քաղաքում որտեղ որ բնականաբար որ, նոր, նոր զարգացող քաղաքերս է, բայց հայությունը մեծ քանակ երկազում դժվար է գտնել քրթական ղրքեր, այսինքն դրանք դժվարությամբ են բայց նույնիսկ այս, այս պարագան նեսան դիպրոցը լուշ քնթիներ ուներ դրանով էր պայմանավորված հենց տպարանի ծնունդը։ Իսկ հաջորդող շրջանում, հաջորդող շրջանում մենք տեսնում ենք, որ այլ տպարաններ կարողացան հոգան այդ քրթական լուսավորչական ղորտնայությունը և այստեղ կարելի է կարծել, որ Էջմիածինը շ라운ակում էր այդ գիծը, շ라운ակում էր հրատարակել այաշնայտ իր կարիքների համար և, հրատարակություններ, չմոռանանք, որ բողոքական քարոզիչները ամենուր, ոչ մեն Արևելյան, հայաստան, ոչ մեն Շուշիում, ոչ Պորսում ամենուր հրատարակում էին մեծականակ ավետարաններ, աստվածաշնչեր եւ այլն եւ այլն, եւ հաճախ որքան էլ զարմանալի է, մեր քահանաների ձեռքում էին հայտնվում, որովհետեւ չկար այլ ընտրանք այսինքն չեր հասցնում մայրաթոն կամ նրա թեմերը հրատարակել այնքանaki դիրքեր որոնք որ բավարարային նույնիսկ քաղանաների կամ այլ եկեղեցականների արյուրիա կարիքների համար բայց ավելի ուշ շրջանում մենք տեսնում ենք որ մայրոա աթոմը բավականին լուրջ դժկերքեր ցկացին հրադարակվել նաև քրտական, մանկավարժական, չմոռանանք նաև ཐարթմանություններ, ཐարթման վեցի շրջանում։ Այո, քրիմյանի շրջանում հատկապես ཐարթվածին նաև համաշխարհային գրականությունից, ոսկի գրականությունից, ասենք է։ Նրանուններ կարող է տալ։ Օրինակ այս պահին մտաբերեցի Տոլստոյի ամենահայտնի, օրինակ շատ հետաքրքիր մի աշխատություն, ինչպես Աբրել Երջանիկ որստույի այս աշխատանքը մոտիվացնող գրականություն այո այսինքն մայրաթոռի գրարտարակչական գործունեությունը թեև դժվարություններով բայց բավականին բարձր եւ դրա վառ ապացույցը նաեւ մեր գործընկերոջ Վարդան Դևրիկյանի այս երկար տարիների հետազոտությունը որտեղ նաեւ ինքը մանրամասնութները ցույց տալիս եւ իհարկե պետք է արժանին մատուցել եւ հետազոտությունը եւ մայրաթոռի գրարտարակչական գործունեությունը իսկ այլ տպարանների պարագայում կլինի դա շուշին այս նույն շրջանում դիտեք անցնենք շուշին որ կանանց ժամանակի մեջ նաև տեղավորվել իդ իդ կարճ ընդհանմամնա նշան որ օրինակ շուշիի տպարանը ին, ինչով էր առանձնանում հայտին երողությունը որ բողոքական քարոզիչները տպարանը հիմնադրեցին եւ հենց առաջնային իրենց համար դասագրկերի խնդիրներ։ Այսինքն, ստեղծել դասագրկեր, որոնք որ հնարավորություն կտան տեղում կազմակերպել, ուրեմն դպրոցի աշխատանքները, քարտական գործները, գործընթացները, եւ դրանով պայմանավորված, եթե մենք մեր հետազորության ընթացքում մենք մանրամասնում ենք, որ առաջին գրքերը հենց դասագրկային բնույթի աշխատություններ էին։ Հաջորդ շրջանում նրանք հրատարակեցին իրենց հարազատ կրոնակարոշական գրքերը բայց ասեմ որ ընդհանուր ամփոփեմ շուշիաց քարոզիչների գործնությունները որ այստեղ պակաս չի նայվ դասագրքերը ու մենք համատականեր ենք ասկացել ընդհանուր առմամբ 3 տասնյակ գրքերի քանիսն են քրթական գրքեր քանիսն են քարոզչական գրքեր եւ տպականակներով ասեմ որի պատիվ քարոզիչների նրանց գործնության մեջ մեծը նայվ քրթական բաղադրիչը եւ կարողացան հրատարակել գրքեր որոնց պահանջը նայվ հաջորդող շրջանում կար և այս առումով իսկապես շատ կարևոր է։ Եթե մի փոքր առաջ անցնենք, Բաղդադասար մետրոպոլիտի քարավարման տարիներին այս տպարանը նաձերբերեց։ Տեսնում ենք, որ մետրոպոլիտը ոչ միայն հրատարակեց տիսական գրքեր, ինչպես իորնակ Սաղմոսարան ժամագիրքի մասնոց, նաև հրատարակում էր դասագրքեր, բայց ի՞նչ ինչ տրամաբանության մեջ այս մարտու նաև կազմակերպչական աշխատանքներ ենք մենք տեսնում։ Նա ոչ թե վերատպում էր գրքերը, օրինակ Միքայել Վարդապետ Սալանցյանցի, այլ համառոտում էր, էր ժամանակի թեմум, օրինակ Արցախեցի հրսը վարթապետ Ար차խեցի մեծանուն մանկավարժ ունենք իր աշակերտերին որոնք որ դասավանդում էին թեմի դասընթերում հանրարում էր որ պիտի համառոտ են եւ հասանելի ավելի հեշտ դառնեն ժամանակի ադապտացված օինակները եւ մեր այո մեր թեմակալ օաշնոթը վաղնասար մետրոպոլիտը մեծ մեծ մտավորական էր եւ այս գրարատարակչական իր գործնային աշխատանքները հենց բկայում են նրա մասին որ այն փիսի աշխատանքներ կատարված որ տասնամյակներ անց նույնիսկ այս գրքերը պահանջարկ ունեն։ Շատ լավ, եկեք խոսենք նաև գրակնության մասին։ այ հենց այդ գրակնությունը ինչպես է անդրադառնում դասագրքերի վրա եւ ընդհանրապես գիտական գործունեության վրա Ուզում եմ ամասնավորապես խոսենք պատմաբան Իրավագետ Խաչիկ Սամսամոյանի, հա? Այո, Սամսամոյանի մասին, որի անտիփոդվածները կարծես թե չէ, անդրադարձել էի կանտիփոդվածներին հատկապես ցուկ Խաչիկ Սամսամոյանը, ինչպես հայտնի, Հայաստանում արխիվային գործի հիմնադիրներից մեկն է եւ 20-ականերին լինելով արխիվի տնորեն Հայաստանի պետական արխիվի ինքը հնարավորություններ ունեցել ուսումնասիրելու թիֆլիսում պահվող փաստաթղթերը, որոնք վերաբերում էին ցարական շրջանը գրակնության ծավալմանը, եւ այդ փաստաթղթերի մի, մի մասը, որ ինչքան հասկանալի էր այդ ցեկուցագրերից, Երևան են վերվել եւ ուսումնասիրվել են նաեւ իր կողմից, դա հիմք է հանդիսացել որ ինքը համառոտ շարադրի ցարական շրջանում հրատարակված հայկական մամուլի, արևելահայ մամուլի գրակնության, պատմության խնդիրները։ Հիմնական այն չաշտադրումներն ենք կատարում, որոնք կարևոր է թվում եւ այն վկայությունները միայն, որ իր ուսումնասիրած այդ փաստաթղերում է հայտ գեկել։ Բնականաբար սա ամբողջական գործ չէ, ուղղակի մեծ հոդվածի տեսքով է։ Կարող են շատ կարճ ողակի ասել, թե ինչ գրակնություններ են ըղել, որ կարող են ժամանակի մեջ տեղ գտնել։ Կարող կարճ ողակի ձևակերպում՝ Խաչիկ Սանվելյանը նայել է Երևանում, հիմնականում Երևանում եւ Ալեքսանդրապոլում հրատարակված թերթերը հատկապես Վասակ Դարփինյանի Էմինտեր Գրիգորյանի եւ մյուսների կողմից հրատարված հրատարակությունները եւ սրանց դեպքում ինչ խնդիրների առաջ էին կանգնում իշխանությունները ինչ խոչընդոտներ էին հարուցում եւ խմբագիրներն էլ կամ հրատարակիչներն ինչպես էին փորձում եղած իրավիճակից դուրս գալ եւ մի բարձ օրինակի դրաբերում որ կարող էին բարերը գրել հակառակ հա բարի տառերը հակառակ ձևով շարադրեն որ առաջին հայացքից եթե ընդերցումես ոչինչ չես հասկանու, man հասկանելի է, բայց եթե գիտես բանաձևը կամ ձևակերպումը հրատարակ ընդերցելու այսպես ասած բանալին, կարողանում ես կարդալ նախադասում եւ բարձելեր որ նույնիսկ այս դեպքում ցարական իշխանությունները հետեվել եւ գտել են այս մեխանիզմը, հա? Եվ նույնիսկ այս դեպքում նույն վասակ տարբին է։ Նա դուք կարող եք ասել ցարական իշխանությունների պահանջները կոնկրետ ինչպիսին է եղել։ Ամենաառաջին պահանջը որ կար, որ իշխանության գծին հակասող որևէ բան չտպագրվի։ Այսինքն ազգային ազգայնականությունը որևէ ձևով չչչեշտադրվի։ Այսինքն Հայաստան բարերը ազգային ազատագրական պայքարին վերաբերող խնդիրները ազատագրական շարժման գործիչներին առնչվող ոչ միայն տեղ, տեղեկատվություն, նաև կուսակցական հրատարակություններ, որով դeté բոլորը դրան գախտնեին լինում։ Եվ միուս խնդիր, եթե սա սկզում նայենք 19-րդ դար, դար 2-րդ կես 27-րդ դարաշկից, ապա 20-րդ դարաշկվին առաջին հեղափոխության տարիներին էականորեն փոխվեց գրակնության վերաբերմունքը։ Եթե ինչեվ 1105 տիվը կար նախագրակ քննություն եւ հետ գրակ քննություն, այսինքն որևէ մեկ իր աշխատանք հրատարակության տալու ց առաջ, տալիս էր գրակ քննիչ ստուգումը եւ վիզայեր տնում, որից հետո կար հրատարակվում էր, եւ հետո մեկ այլ գործիչ կամ երբեմն նույն անհատը վերաստուգում էր 1907 թվականների հեղափոխությունը այն ձերբերումը ունեցավ, ամբողջ այսրության համար որ նախագրակնությունը վերացավ եւ սկսեցին միայն հետ գրակնություն իրականացնել։ Սա պատճառ հանդիսացավ որ 7 թվականից հետո սկսեցին բազմաթիվ նոր գրքեր եւ པարբերականներ հրատարակվել։ Շատերի միայն առաջին համարները հրատարակվեցին։ Սա է որ ընդհանուր կարծս որ ձևակերպենք Եմյուս խնդիրը դա ռազմական պետական գաղտնիքի պահպանման հարցն է, որ հատկապես ծուր էր ռազմական գործողությունների ժամանակապահներում։ Այսինքն՝ Շատ լավ։ Եկեք ամփոփենք մեր զրույցը եւ հասկանանք թե ինչին եւ ում է ուղված այս ղիրքը։ Շատ կարճ խնդրում եմ, որ կողանանք ժամանակի մեջ։ Եկեք ամենա առաջին հերթին ուղված է լայն ընդհերցող հասարակությանը, հա։ Մասնագետներին առաջին հերթին որտեղ այստեղ կան տեղեկատվություն որ բոլորի համար գուցե թե շատ շատերի համար հետաքրքիր կամ գոնե կլինի։ Առաջինը դա վերաբերում է այս դժում տեղ գտած գրկերի ցանկերին, այսինքն նորահայտ գրկերի ցանկերին։ Այսինքն սրանք գրկեր են, որոնց մասին ոչ մի հետազոտությունները տեղեկատվություն չի եղել մեր իրականության մեջ։ Նաև հայ գրքի մատենագիտական ցանկեր ուտեղ չեն գտել։ Որոշ դեպքերում մենք գտել ենք գրքերը, Փառուշ դեպքերում գրքերի մասին տեղեկատվություն, որ արխիվային նյութերով կամ մամուլով ենք հայտնաբերել։ Սա առաջին բանը։ Մյուս հետաքրի հանգամանքներից մեկը, որ ես կասեմ նայած Ստեփան Կաշարունակի, դա նոր տերմինի եւ նոր բնույթի հետազոտությունների իրականացումն է։ Այսինքն mm -hmm. մենք առաջ քաշեցինք մի նոր տերմին, որ զեկուցվել է դեպիս մաներ հրատարակություններ, որով թպակրությունները պայմանական կերպով մնականար պայմանական է։ Բաժանեցինք երկու խմբի մաներ հրատարակութի եւ խոշոր խոշորների մեջ կան թերթերը, գրքերը, իզմանալի մասները գուցե մեր ռադիոլուսողին շատ քիչ հետաքրքրի։ Խնդրում եմ շատ կարճ, որտեւ արդեն ավարտված հաօրթումը, ձեր ուագի դիտարկումը, մի երկու ուագի հավելում պետք է անամ։ Պարոն Սքյասյանը ինչպես նշեց, մենք հավակագրանենք նաև բավականաչափ գրքեր, եւ այդ գրքերի մեծ մասը մեր միջոցներով թվայնացվել են ասեմ որ առաջիկայում մենք նախատեսում ենք դրանք փոխանցել նաև գրադարաններին հասանելի կլինեն ընթերցողներին։ Սա շատ կարևոր աշխատանք է, այո։ Իսկ աշխատանքը աշխատանք բավականին դժվար է, քանի որ այս գրքերի շատերը բաղվում են օտար արխիվներում եւ գրադարաններում։ Մեծ աշխատանք, ջանք, միջոցներ ֆինանսներ են ուրեմն դրվում այս, այս աշխատանքները ամփոփելու։ Հետագայում միգուցե նաեւ մենք նախատես ենք ավելի մեծ ծավալի նման աշխատանքների կազմակերպում, եթե լինեն իհարկե համապատասխան ուղի մեն միջոցներ։ Շնորհակալություն։ Ես ռադիոհոսողին հիշեցնեմ, որ զրուցակիցներս պատմաբաններ Համոս ու Քյասյանն են եւ Ստեոպապետոյանն են, զույցը վարեց Նազելի Օհանյանը։ Ինչ հանդիպում։